Մենք շատ ենք օգտագործում ինդեքս կամ շուկա գաղափարը։ Իսկ ինչ է ինդեքսը։ Ինդեքսը դա զամբյուղ է կամ պորտֆել, որտեղ ներկայացված են տարատեսակ արժեթղթեր։ Օրինակ մենք ունենք հայկական պարտատոմսերի ինդեքսներ, մենք ունենք տարբեր երկրների բաժնետոմսային ինդեքսներ, ունենք ընդերքային կամ հումքային ինդեքսներ։ Իսկ ինչու են ինդեքսները հետաքրքիր, իրենք շատ հարմար են եւ քիչ սախսատար, ու ըստ դրա մենք կարող ենք ինչ որ երկրի բաժնետոմսային ինդեքսը ձեռք բերել ինդեքս ֆոնդերի միջոցով, եւ ոչ թե գնում ենք հատ-հատ ենք ամնախոշոր կազմակերպությունները առնում տարբեր երկրների, այլ ինդեքս ֆոնդերի միջոցով շատ հեշտորեն ձեռք ենք բերում եւ ունենում ենք դա մեր պորտֆելում։ Մեր մյուս պատկերը, որ արտացոլված է, դա տարբեր երկրների բաժնետոմսային ինդեքսներն են։ Տարբեր երկրների կազմակերպությունները տարբեր ուղղություններով են աշխատում, որոշ երկրներում շատ ավելի շատ են ընդերքային կազմակերպությունները, որոշ երկրներում ավելի շատ են տեխնոլոգիական։ Սովորաբար պատմականորեն, որ նայում ենք տեխնոլոգիական եւ նորարար կազմակերպությունները, որտեղ ավելի շատ են արտացոլված այդ ինդեքսերում, սովորաբար իրենց գները ավելի արագ են աճում։ Բայց ոնց որ միշտ պետք է դիվերսիֆիկացված պորտֆել ունենալ, քիչ-քիչ ձեռք բերել տարբեր տեղերից, որպեսզի ռիսկերը այդ առումով նվազեցնել։ Դե, կապի մեջ եւ ոչ հանդիպում։